Հուլիսի 30-ից օգոստոսի 5-ը Իտալիայի մայրաքաղաք Ռոմում կայացած Եվրոպայի Եմշամարտի երիտասարդական առաջնությանը հունարոմյական եւ ազատ ոչի հայ ամբիշները միասին նվաճել են 4 ոսկե եւ 6 բրոնզե մեդալ, ինչը աննախադեպ արդյունք է։ Ընդհանուր արդյունքներից ասեմ, որ շատ գոհ ենք, այլե համարել ոչ թե լավ, ցա գերազանց։ Հունարոմյականում ունեցանք 1 չեմպիոն, 4-ատ երրորդ տեղ, իսկ ազատ ոչում բոլորս էլ լավ գիտեք արդեն նորից 3 հատ չեմպիոն եւ 2 բրոնզե մեդալ։ Արայիկ Բաղդադյանի խոսքով մյուս երկրների պատվիրակությունները զարմացած են եղել մեր ամբիշների գրանցած արդյունքներից։ Մեր երկու հավաքականներն էլ թիմային հաշվարկում զբաղեցրել են 3-րդ հորիզոնականը, սակայն հակառակորդ թիմերը մասնակցել են 10 ամբիշով, իսկ մենք 8։ Այս երեխաներից մենք իրոք սպասում ենք արդեն 2-3 տարի է, որ արդյունք եւ մարզիչների աշխատանքներ, անձնական մարզիչների, ֆեդերացիայի, սպորտի նախարարության, օլիմպիական կոմիտեի բոլորի համատեղ աշխատանքի շնորհիվ բարձրացավ։ Հայաստանի իմշամարտի ֆեդերացիայի նախագահ Ռոբերտ Խաչատրյանը մեր մարզիկների գրանցած հաջողություններում անչափ կարևոր է համարում Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի ու նրա ղեկավար Գագիկ Ծառուկյանի սրտացավ եւ հոգատար վերաբերմունքը, ընդգծում, որ հայրենական սպորտի ղեկավարը իր մշտական ուշադրության կենտրոնում է պահում իմշամարտը։ Նախքան առաջնության մեկնելը մարզիկները հանդիպել են ՀԱՕԿ նախագահի հետ, խոստացել արդարացնել նրա ակնկալիքները։ Խոստումը կատարված է։ Իտալիայում պատանի հայ ամբիշները պատվո բարձր արտակին են կանգնել, ստիպելով շատերին ծափահարել մեր հիմնի ներքո։ Մենք շնորհակալություն հայտնել մեր սպորտնախարարությանը, օլիմպիական կոմիտեին, քանի որ մենք բոլորս միասին ենք Եվրոպայի առաջնություն մեկնելուց առաջ պարոն Ծառուկյանին հանդիպելուց նա ասաց, որ մեզանից բարձր արդյունքներ եմ սպասում ու մենք խոսք տվեցինք, որ բարձր արդյունքներ կլինի ու դա արեցինք։ Ամշամարտի ֆեդերացիայի գլխավոր քարտուղարը նաև հավելում է, որ մեր ընտրանու մրցույթների ժամանակ միակ մրցավարական սխալը եղել է Մալխա Սամոյանի գոտեմարտի ընթացքում, ինչի արդյունքում մարզիկը պարտվել է։ Բանախոսները նաև ակնկալում են, որ մեր ամբիշներից ոմանք Տոկիոյի օլիմպիական խաղերի ժամանակ կարող են հանդես գալ ազգային ընտրանու կազմում։